Բանալնելու՞ն է։ Ուշադիր նայի, չի գիտեմ չեն գործրել ես։ Կարողա դրսում գցեցինք։ Պետք է վրան թողած լինեի։ Սամիացում։ Քաղաքային բանտի տնորեն Մուշեղ Գասպարյանի աղջկան են առևանգել։ Երեկոյան ժամը 6-ին դուք զանգ կստանաք։ Եթե ուզում եք, որ ձեր աղջիկը ողջ մնա, ուրեմն պիտի կատարեք իմ բոլոր պահանջները։ Այսինքն մենք դեռ 7 ժամ ունենք պարզելու համար, թե ինչի ինչոց է։ Հաստատ նամակը առևանգողից է։ Հա, Գասպարյանի աղջկա ձեռագիրն է, այդ արդեն ստուգված է։ Մեկ էլ նամակի վրա աղի հետքեր կային, այդ էլ աղջկա արցունքներն են։ Մուշեղ Գասպարյանը արդեն 10 տարի է այդ պաշտոնին է, ունի թիկնապահներ, կինն էլ բուժվում է արյան քաղցկեղից Գերմանիայում։ Ելիտից բացի ուրիշ երեխաներ ունի։ Ունի երկվորյա քույրը, ոնց որ ջրի երկու կաթիլ լինեն, ինքն էլ ամոր հետ Գերմանիայում նման են, չէ՞։ Հանցագործը առաջի անունից չի խոսում, չի ասում, ես կզանգեմ, ես կներկայացնեմ պահանջներ, ասում է, սպասեք զանգի, կատարեք պահանջներ։
Մոտարացնում է իրեն արևանգումից։ Եթե ասեր ես, իր վրա կվերցներ պատասխանատվությունը։ Մի տարօրինակ բաց թողում էլ կա։ Չի արգելում ոստիկանների մասնակցությունը։ Դե ուրեմն եկեք չհիասթափեցնենք իրան։ Մտեք, մտեք։ Գիտեք, տանեք, ես մի աշխատող ունեմ, ու 4 թիկնապահ։ Իրանցից մեկը Զաքարը, խմբի ղեկավարն է, ու իմ աջ ձեռքը։ Բոլորին էլ ստուգել են ստի դետեկտորով, բոլորն էլ ապացուցներ ունեն, թե առևանգման պահին որտեղ են գտնվել։ Եթե կատարեք իրանց բոլոր պահանջները, շատ հնարավոր է, որ ձեր աղջկան անվնաս բաց թողնեն։ Տունը ստուգեցին, ոչինչ բան չգտան։ Բա ոստիկանները իրանց սարքերը որտեղ են պահում։ Ավտոտնակում ես եմ հետևում։ Դե ասա թողներս բերեն։ Ժամանակ չունեն։ Տղաները ձայնագրող սարքերի արկայությունն էին ստուգում։ Հա, բայց դժբախտաբար ոչինչ չեն գտել։ Հանցագործը ձեզ պատահական չի ընտրել։ Նամակում նշված է դուք բառը, դուք կստանաք զանգը, կկատարեք պահանջները։ Ամենայն հավանականությամբ անձնական հաշիվներ ունի։ Գուցե մտածում է, որ իրան պարտք եք, կամ էլ արժանի չեք նրան, ինչ որ ունեք։ Ենթադրաբար մենակ է գործում, եթե այդպես է, դա հեշտացնում է մեր խնդիրը։ Բարև, դու Սեդանես Լիլիթի քույրը, ճիշտ է։ Դուք ով եք։ Այ հետաքրքիր է, օդանավակայանից նոր ես եկել տուն ու սենց բոլորից գաղտնի հետ ու՞ր ես գնում։ Դեպքի վայր։ Ես այնտեղից եմ գալի, ոչ մի հետաքրքիր բան չկա, բայց եթե ինչ-որ հարց ունես, ես կպատասխանեմ։ Ես ինքս պիտի հասկանամ ինչ է կատարվում։ Պիտի զգամ։ Ինչը։ Լիլիթին։ Ուզում ես ասել, որ հեռավորության վրա քրոջդ զգում ես։ Այն, որ երկորիակներ իրար ցավ են զգում, այդ կատարյալ հիմարությունը։ Եթե դուք հիմա Լիլիթին ֆիզիկապես ցավեցնեք, ես դա չեմ զգա։ Բայց եթե Լիլիթը վտանգի կամ փորձանքի մեջ է, ես դա զգում եմ։ Ուզում եք հավատացեք, ուզում եք չէ։ Իրանք ուղակի նման չեն։ Հայելային արդոպատկերներ են։ Սեդայի մոտ որոշ օրգաններ աչք կողմում են գտնվում։ Միշտեր ծախում պետի լինեին։ Դա կոչվում է սիտուս ինվերսուս։ Հա, բժիշկներն էլ տենց բացատրեցին։ Իրանց կյանքին վտանգ չի սպառնում։ Երկուսն էլ լիարժեք առողջ են։ Իրանք միշտ միասին են։ Հա, բացի ես վերջի երկու ամսից։ Սեդան ստիպված մոր հետ գնաց, իսկ Լիլիթը մնաց էստեղ։ Դուք կարդում եք այդ արագությամբ։ Գիտակցաբար մարդու ուղեղը ունակ անկալել 16 բիթ ինֆորմացիա վարկյանում, ենթագիտակցաբար 11 միլիոն։ Հա, կարդում եմ։ Եթե առևանգողին թվում է, որ ես որևէ կալանավորի կազատեմ։ Ինչա կարծում եք, որ կալանավորների հետա կապված։ Բա էլ ինչ։ Չեմ հասկանում, ինչ պիտի պահանջի ինձանից։ Հա, ես փող ունեմ, բայց ոչ միլիոններ։ Հավատացեք մեր փորձին։ Հանցագործ ամենատարբեր նպատակները կարա ունենա, որոնց մասին ես պայդրությամբ մենք գլխի չենք կարող ընկնել։ Սրանով միացնում եք սարքը։ Այս կանաչ կոճակը կապը միակողմանի է դարձնում։ Մենք իրան լսում ենք, ինքը մեզ չէ։ Ձեր խոսակցության ընթացքում կփորձենք իմանալ, թե որտեղից է եկել զանգը։ Բրզա։
Զարիկ, այս աղջիկ իրան ոչ ադեկվատ է պահում, գիտես, պնդում է, որ քրոջը զգում է։ Գիտականորեն դա հնարավոր է։ Ռևերսային սիմետրիա, երբ գնաթե կոդը համընկնում է, հնարավոր է տեղի ունենա ցավի համատեղ զգացողություն։ Ու դու դրան հավատում ես? Ես ուղղակի ասում եմ, որ դա հնարավոր է, հաստատ չգիտեմ, չնայած նրա, որ քեզ թվում է, թե գիտեմ։ Գոնե դու լսեցիր, ինչ ասեցիր։ Մնաց մի րոպե։ Հիշում եք, խոսում եք հստակ և հավասարակշռված, համաձայնվում եք բոլոր պահանջների հետ, լավ։ Լավ, ես ինչ է ուշանում։ Դուք մի անակ ստացեք, կզանգի, ուղղակի հիմա մի քիչ ժամանակաձգում, որ ձեզ լարված վիճակի մեջ պահի։ Ներեցի։ Հասա Ագնես։ Ինչի՞ ստեղյակ չեք պահում, ինչ հակատարվում, չեք զանգում, հանձնարարություն չեք տալիս։ Ագնես, հիմա ժամանակը չի, մի քիչ հետո։ Ինչ այն կարիքը չունեք։ Ասացի հետո։ Կարևոր ինֆորմացիան կկրկնեք, իբր թե հաստատում եք, ու աշխատեք ինչքան կարող եք երկար խոսեցնել։ Լսում եմ։ Բարի երեկո, պարոն Գասպարյան։ Բարև։ Իմ աղջիկը ձեր մոտ է։ Չեք նա Լիլիթը։ Հա, իմ մոտը։ Ես կարող եմ իմանալ։ Չէ, ոչինչ իմանալ չես կարող, ստեղ հարցեր ես եմ տալիս, ես եմ որոշում ինչ ենք խոսելու, իսկ դուք պիտի ուշադիր լսեք իմ պահանջները։ Լավ, լավ։ Բայց իմ պահանջները ես քեզ չեմ ներկայացնի։ Բա ում։ Ես քո հետ խոսելու ցանկություն չունեմ, ես ուզում եմ Սեդային լսեմ, հեռախոսը փոխանցի մյուս աղջիկը։ Փորձեք ձգել խոսակցությունը, լավ։ Պետք չի, որ Սեդայի հետ խոսեմ։ Չէ, ինչի, ես ուզում եմ խոսել, պատրաստ եմ։ Ես ուզում եմ Սեդայի հետ խոսեմ, կանչեք իրան հենց հիմա։ Ինչ ակնկալիքներ ունի Սեդայից։ Իրա մոտ իմ քույրն է, թողեք խոսեմ։ Երկար պիտի սպասեմ, խորուր չէի դա իմ համբերության հետ խաղակ, ձեզ մի րոպե ժամանակ եմ տալիս։ Հիմա ուշադիր լսի, ինչ եմ ասում։ 50 վայրկյան։ Ուզում եմ ինքնավստահ երևա։ Դու ցույց տուր, որ այդ իրավիճակը ամբողջ ինքնա կառավարում ու թող խոսակցությունը ինքը վարի, եղավ։ 40։ Անընդհատ քրոջը տանոնը կտաս ու ինչքան կարող ես իր մասին շատ խոսի։ Լավ։ 30։ Ինքը անընդհատ փորձելու է ուշադրությունը չշեղի, բայց դու անընդհատ կվերադառնաս քո խոսակցության, հասկացա՞ր։ 25։ Համաձայն եմ։ Ասա, որ կարող եք պայմանավորվել, ասա, որ իրան հասկանում ես։ 10 վարկյան։ Կփորձես իրան համոզել, որ ինքը նորմալ մարդ է ու քրոջը չի կարող վնասել։ 5։ Ու եթե Լիլիթին բաց թողնի, ամեն ինչ կարելի է կարգավորել։ 3։ Եթե չիմանաս ինչ խոսել, մենք քեզ կհուշենք, եղավ։ 2։ 1։ Ես ձեզ լսում եմ։ Բարև Սեդա։ Ո՞նց ես։ Ես ինձ լավ կզգայի, եթե իմանայի Լիլիթի հետ ամեն ինչ նորմալ է։ Դու շատ բարի ես, բարի սիրտ ունես։ Ուզում եմ խոսել Լիլիթի հետ։ Ես էլ եմ բարի, գիտես, ես էլ եմ սիրում մարդկանց օգնել։ Ես ուզում եմ, որ Լիլիթը վերադառնա տուն։ Ես ուզում եմ, որ Լիլիթը վերադառնա տուն։ Լավ, պատմի էլ ինչ ես ուզում, ամեն ինչ պատմի քո մասին, օրինակ, որն է քո սիրած գույնը։ Չպատասխանես, խոսա Լիլիթի մասին։ Եթե ես ասեմ, կթողնեք խոսեմ քրոջս հետ։ Կապույտն եմ սիրում։ Իսկ շոկոլադ սիրում ես։ Քաղցր կամ էլ դառը կապ չունի, շոկոլադ սիրում ես։ Հա։ Ես էլ։ Մենակ ուզում եմ իրա ձայնը լսեմ, խնդրում եմ։ Ալո, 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 Լիլ, Լիլ։ Աղջիկս, աղջիկս, ուր ես։ Լիլ, ոնց ես, պատասխանի։ Չգիտեմ, էլ չեմ կարող։ Լիլ, որտեղ ես։ Ես տեսնում եմ, Լուսինն եմ տեսնում։ Իմացի որտեղ, իմացի որտեղ։ Լիլ, Լիլ, որտեղ ես։ $20,000 պատրաստ եք, ուղիղ 15 րոպեից կզանգեմ, ավելի կոնկրետ ցուցումներ կտամ։ Սեդա, Սեդա, բանես, Սեդա։ Սարիք, հասցրեցիր տեղը ֆիքսել։ Չէ,
Երևի հաղորդակցմանը խանգարող սարքա օգտագործում։ Մի րոպե ասեց, որ Լուսինն ա տեսնի։ Բայց խոսքը մի տեսակ ոչ կապակցված էր, գիտես։ Կամ դեղերի ազդեցության տակ կամ էլ շատ վախեցած է։ Լիլիթի աչքերը կապված չէին։ Եթե ինքը տեսել է հանցագործին, ուրեմն գումարը վերցնելուց հետո իրան բաց չի թողնի։ $20,000. Խելքին մոտ թիվա։ Կարար ավելի շատ ուզեր, բայց հավանականությունը, որ Գասպարյանը կհավաքեր, շատ քիչ է։ Կշռադատված է գործում տվերքը։ Բայց ինչ են Սեդային ասես պահանջները։ Սարգ Սեդայի հետ այդ զրույցը տենց ներկայացման նման մի բան էր։ Գուցե ճանաչում են իրար։ Ինչքան մնաց։ 6 րոպե։ Պարոն Գասպարյան, դուք կարճ ժամանակահատվածում այդ գումարը կարող եք հավաքել։ Հիմա քննադատելու ժամանակը չի։ Հիմա գլուխը չկորցնելու ժամանակն է։ Մի քանի րոպեից զանգելու են, այնց որ արի գնանք ներս։ Ոնց եք դիմանում։ Ձեր համար սովորական ա դարձել, չէ՞։ Ինչ են արել, որ աղջիկ են փախցրել էլի։ Եթե սովորական լիներ, մենք ոչ մի հանցագործություն չենք բացահայտի։ Ուրեմն իմացի, սրա նմանները բախկոտ ու թույլ մարդիկ են, այդ մեր փորձից եմ ասում։ Լսի, դու քո զգացողություններին վստահում ես, չէ՞։ Ուրեմն մի քիչ էլ մեր փորձին վստահի ու խոստանում եմ, որ քրոջդ կգտնենք։ Լավ։ Գնացինք։ Սեդային մենակ թողնել չեն կարող։ Բայց զգուշացրեք, չէ՞, եթե հետևեք կարող է նկատել։ Սեդայի մեքենայի մեջ հետևող սարք կդնենք ու կիմանանք ուր է գնում։ Ամենայն հավանականությամբ, մի ինչ-որ մարդաշատ վայրում է ժամադրելու, մենք էլ հեռվից կգնանք։ Թեքվեց աջ։ Հիմա ուր է գնում։ Մտնում է ընդհատակյա ավտոկայանատեղը։ Այս մեքենաներից մեկի մեջ հաստատ բանալիկա ու բջային հեռախոսգոր։ Սեդային ասելու է, որ մեքենան փոխի ու հետ նոր հեռախոսից օգտվի։ Մնացին գրոպ է։ Սեդային ստիպելու է, որ քաղաքում այնքան պատտվի, մինչև հասկանա, որ հետևող չկա։ Ինչ է ավ։ Ստեմ իվան են չի, ինքը մեզ հետևում է, մեզ լսում է։ Բայց դե տանը ոչ մի ձայնագրող սարք չեն գտել։ Եթե նպատակը փրկագինն է, ինչի միանգամից չպահանջեց, ինչի Սեդան,
Ինչի հեռախոսով այդպես երկար զրուցել։ Պատկերացրու հանցագործը դու ես, ոնց կես կպահեիր։ Առաջին հերթին կասեիր ոչ մի լրագրող, ոչ մի ոստիկան, պատրաստ եք $20,000, բայց տխտադրամների համարանիշները չպետք է հաջորդական լինեն։ Գոր, նպատակը փողը չի, ես ամեն ինչ արվում է ուրիշ բանի համար։ Երկրորդ առևանգումն է։ Հետա կանգնի, կանգնի սետա։ Վերջապես ուզածը տասա։ Ես քեզ եմ ուզում, քեզ իմ սետը, ուշ թե շուտ, խոսքս հիշի, մենք միասին ենք լինելու։ Ագրեսեսոր, ինչ ես իմացել։ Չեմ իմացել, հասկացել եմ, ձեզ հրամայել են ինձ հնարավորինս հեռու պահել, չէ՞ ես գործից։ Ինչ։ Հա, ճիշտն ասա, անկեղծ ասա, ինչի՞ ես ասում, դուք հատուկ ինձ հեռու եք պահում գործից, չէ՞։ Պետք խոսեք, լավ։ Այլ ինձ չեմ վստահում, բայց չեմ վստահի։ Ֆլոպիկ, գոնե դու մի բան ասա, հա։ Մենակ դու ես ինձ հասկանում։ Այ մերդ, այդ հոգեկան հիվանդ ինչ է։ Սետա, դու էլ չպտի խոսաս։ Ինչի՞։ Ձեր շփումից սրվում է իրա ֆսիխոզը։ Լիլիթը տղաների հետ լուրջ հարաբերություններ ունեցել է։ Չէ, մենակ սպանվածի հետ մոտ 6 ամիս հանդիպում էին։ Լիլիթը խնդրել էր չասեմ քեզ, բայց որոշել էին ամուսնանալ։ Հենց դա էլ հանցագործին ունից անել։ Ինչ դա, ինչն է ունից անել։ Կարող եք ինձ բացատրել, ինչ է դրա ուզածը, ինչ է։ Դա կոչվում է Կլերան-Բոյի սինդրոմ, այլ կերպ ասած էրոտոմանիա։ Երբ մարդիկ հավատում են, որ իրենցից սոցիալական բարձր ստատուսով ինչ-որ մեկը սիրահարված է իրենց, շատ դեպքերում աստղերը կամ իրենց կուրքերը։ Էրոտոմանները կարծում են, որ իրենց ընտրած օբյեկտները արտահայտում են զգացմունքներն ու հավատարմությունը ժեստերով ու հայացքներով։ Ուզում եք ասել, որ այդ ինքը վստահ է, որ երկու քույրերն իրեն սիրահարված են, բայց ոչ ոք այդ մասին չի բարձրաձայնում։ Նույնիսկ ավելին, մոլագարի նման կախվածության մեջ է իրա երևակայությունից, հետևաբար աղջիկներից։ Դու քո շրջապատում նման խելագարի հանդիպել ես։ Պարտադի չի, որ Սեդան ճանաչի, շատ հնարավոր է, որ չի էլ նկատել։ Գնում եմ ուղի գեներալի մոտ, ես չեմ կարող աշխատել, եթե ինձ չեմ վստահում։ Չփորձես հետ կամնացնել։ Հանգստացի, հենց հիմա գնա սենյակ, հանձնարարություն ունեմ։ Հա։ Ինձ էլ թվա։ Ես ինչ կգտնես Գասպարյանի աշխատողների մասին։ Լավ, օքեյ։ Տվյալները արդեն ուղարկել եմ։ Լավ, ես ինձ գիտեի։ Լավ, եկեք հասկանանք այս բայդերությամբ ինչ ունենք։
Տղամարդ, որ հիվանդագին սիրարված է աղջիկներին։ Որցում ավելի ինքնավստահ երևալ։ Երիտասարդներին բնորոշ ժարգոն ունի։ Չնայած որ իրավիճակի կառավարումը իր ձեռքն է վերցրել, խոսումը բավական պրիմիտիվ։ Օգտագործումը կարճ նախադասություններ, խուսափումը բարդ դարձվածքներից։ Ուզում ավելի խելացի երևա, քան իրականում կա։ Իսկ միգուցե դա աշխատանքի կամ մասնագիտության հետ կապ ունի։ Մենք պիտի հաշվի առնենք, որ այս պահին հնարավոր է, որ Լիլիթն արդեն ողջ չի։ Իրականում մինչև հիմա իրավիճակը ինքն էր ղեկավարում։ Ես առաջարկում եմ սկսենք մենք ճնշում գործադրել։ Արդեն ժամանակն է։ Լավ։ Սպասեք։ Ես ինչ եք անում։ Չեք վերցնելու։ Լսում եմ։ Ասեք, որ դուք չանջատեցիք, թե չէ։ Պատասխանեք, խնդրում եմ։ Ձեր եք առնում։ Իր ամոտ իմ աղջիկն է։ Պատասխանեք, վերցրեք հեռախոսը։ Սպասեք, մենք գիտենք ինչ ենք անում։ Բա որ հունից դուրս գա։ Բա որ կատաղելու։ Հանգստացեք, հանգստացեք ու սպասեք, խնդրում եմ։ Լրություն։ Ուշադիր ձեզ ենք լսում։ Կսպանեմ աղջիկդ, լավ չեք հասկանում։ Խելքներ եք գցել եք։ Շատ ապրես։ Վերցրեք, ինչ եք անում, կսպանի։ Սպասեք, սպասեք, խնդրում եմ։ Ամբերությանս հետ եք խաղում, հաշվեք Լիլիթի վերջը եկավ, եթե մի անգամ էլ անջատես գլխից կխփեմ։ Երևի սխալ եք զանգել։ Ինչ եք անում, դուք հենց նոր իմ աղջիկան սպանեցիք։ Հանգստացեք, խնդրում եմ։ Չէ, պարոն Գասպարյան, մենք ձեր աղջկա կյանքն ենք պատկում։ Շատ լավ է։ Դու Սեդայի հետ չես խոսելու։ Էդ ինձ ես հրամայում։ Կարող է ինձ այդ մանկլավիկների հետ է շփոթում Գորսակյան։ Ինչա թե նախագահի տեխնացիայի վրա կրակողին ես բռնել, քեզ դրել ես սուպեր գործակալի տեղ, աճուցա հրամաններ ես տալիս։ Մեկնաբանությունները շատ հետաքրքիր են։ Հիմա ամեն ինչ անում ես մտքերդ նենց ես դասավորում, որ մեզ մոտ տպավորություն լինի, որ դու շատ խելացի ես։ Բայց մենք քո հասկանում ենք, որ դա այդպես չի։ Իսկ դու աշխարհի ամենադեմ գործակալն եք, չէ։ Դուք եք ամենախելոքը, մանավատեն ջահելը, որ իրան իր երազած տեղ ու տեղն է դրել։ Զենքը ձեռը ֆրֆրում է, կարծում աշխարհն իրանն է։ Կամ են մամայի բալեն, իրան գիտունիքի տեղ է դրել։ Երևի սաղորը խաշբար լուծելով է ման գալիս, բայց իսկական սուտիկա։ Ես ձեր մասին ամեն ինչ գիտեմ։ Գիտեմ, թե որն է լինելու ձեր հաջորդ քայլը, ու գիտեմ ես ինչ եմ անելու։ Ասես, որ գիտի ինչ անելու։ Ինչ է նկատի ուներ։ Լիլիթս, Լիլիթս։ Չէ, պարոն Գասպարյան, ինքը ձեր աղջկան մատով չի կպնի։ Ինչ գիտեք։ Այս վերջին 5 րոպեի ընթացքում մենք ավելի շատ բան իմացանք, քան ամբողջ օրվա ընթացքում։ Ինչ պարզեցիք։ Անկախ իրենից ինքը մեզ շատ ավելի ինֆորմացիա տվեց, քան պետք էր։ Բայց ինչ ինֆորմացիա։ Թե որտեղ գտնենք իրեն։ Բան չեք նստել։ Մենք գիտենք, որտեղ իրեն փնտրենք։ Ձեր եք առնում, փնտրեք, գտեք։ Կարևորն է նա, որ մենք գիտենք, որ ինքը մեր շարքերից է ու շատ լավ տեղեկացված է մեր հաջորդ քայլերի մասին։ Մենակ ճիշտ կլինի Սեդային մի ապահով տեղ տանենք, որովհետև շատ հնարավոր է այդ մարդը ձեր տուն ելումուտ ունի։
տարածքը ուսումնասիրել է պետք։ Այս համար կարող եմ հանգիստ լինել։ Բնակարան հասկողության տակա, հանգիստ եղեք։ Հանցագործը գիտեր, որ մենք կգանք, նույնիսկ սպասում էր։ Ինչի համար ենք մենք իրան պետք, բացի խանգարելություն ճոգտ պիտի տայինք։ Ինձ թվում այնքա հետևում ամես, գիտի ինչ աստեղ կատարվում։ Ձ ամբողջ տունը տակնում վրա են կարել, ոչ մի տեղ ձայնագրող սարք չկա։ Ճիշտը չկա, այսինքն չկար, ստուգելուց հետո ոստիկանները իրանց սարքերը բերեցին։ Տունը ստուգեցին, ոչ մի բան չգտա։ Ոստիկանները իրանց սարքերը որտեղ են պահում։ Ավտոտնակում ես եմ հետևում։ Ասա թողներս բերեն, ժամանակ չունենք։ Մեկն է, որ այդ սարքերին մոտենալու հնարավորություն ունի, Սարիկ։ Ու որ եղել աստեղ։ Ճիշտ։ Վերջորդպես մենք մենակ ենք։ Դուք ասացիք, որ Զաքարը ձեր աջ ձեռքն է առել, չէ՞։ Հա, արդեն շատ վաղուց։ Լիլիթի ու Սեդայի հետ ինչ հարաբերությունների մեջ է եղել։ Ես տարի առաջ խնդրել էր, որ Սեդայի հետ հանդիպի, չթողեցի, արգել էլ է իրանցը չփվել։ Նենց էի արել, որ աղջիկների անվտանգությամբ մյուսները զբաղվեն։ Չես ներվայնանում, որ քեզ ու քրոջ տան ընդհատվում են։ Ինչ որ համեմատություններ են անում, ընդհանրություններ են գտնում։ Հաստատ զզված կլնես։ Չնայած իմ համար մեկ ա, իմ համար երկուսը էլ հավասար եք։ Ես ձեզ շատ վաղուցամ ճանաչում։ Ու շատ վաղուցամ սիրում։ Մի արա խնդրում եմ։ Վաղուց պիտի անեի։ Հասկանում ես, ես ու դու, մենք երեքով, մենք կարող ենք մի խոսքով, եթե դու քեզ խելոք պահես, ես քեզ խոսք եմ տալիս,
Ստեղից երկուսով սիրուն դուրս կգանք։ Զենքդ գցի։ Ես ուղակի զենքդ իջացրու։ Ասաց սուպեր գործակալի վրա դուրը փակելով տենց կպրծնես, հա? Հիմա շրջվի ու հանգիստ կանգնի քո համար։ Որտեղ է Լիլիթը։ Որտեղ ես պահել Լիլիթին։